Նո, կարող եմ կիսվել, ես դուրս գալիս է իհարկե այդ ագրեսիվ քաղաքականությունը արդյունաբերության զարգացման բան։ Մի քանի նկատառում կարող եմ ասել։ Սա ոչ թե հակասում ասել, որ կա, բայց մի քիչ ավելի պրոբլեմը ուրիշ անկյան տակ է դնում։ Առաջինը, աշխատատեղեր, արդյունաբերություն։ Նո, պաշտոնական վիճակագրությունն ասում է, որ ունենք ընդամենը 90,000 գործազուրկ։ Այն իջել է մինչև 13%, 300,000 աշխատատեղ։ Ես կարծում եմ, որ 140, 150 հազարից ավելի դեպքում կլինի աշխատատեղ, որ չեք կարող զբաղեցնել չհետևանքները։ Բայց ստեղ մի ուրիշ բան եմ ասում, այդ որ ասում էիք պետությունը 15% դնի բան, Նարեկ ջան, այս երկիր տարեկան 5 միլիարդ տրանսֆերտ է գալիս։ Դա պետք է ստերիլիզացնել։ Դուք հասկանում եք, փողը գալիս է, ծառայությունը այնտեղ է մնում, որտից գալիս է։ Արդյունքում ստացվում են դոլարային բարձր գներ։ Դոլարային բարձր գների պատճառով ոչ մի չինացի ձեր պրոյեկտներին չի միանում։ Բարի եղեք ստերիլիզացնել, ավել փող է գալիս երկիր։ Ինչ է նշանակում ստերիլիզացնել։ Կենտրոնական բանկի նախագահն եկել է 2 միլիարդ, 2 միլիարդ առնում է։ Գնում է ներդրումային ֆոնդի մեջ, այդ փողը հետ եք բերում տնտեսություն։ Եթե դուք սա չանեք, սրանք խոսքեր կմնան։ Սա կոչվում է ստերիլիզացիա, այդ բանի ստերիլիզացիան կարևորագույնն է։ Դրա համար այդ ստերիլիզացիային զուգահեռ ծագում է անպայման սուվերեն ներդրումային ֆոնդ ունենալու գաղափարը։ Ֆոնդ, ոչ թե բյուջետային միջոց։ Սա այդ մասով։ Հա, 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 խնդրեմ։ Հա, այսինքն սա չեմ ասում դա ճիշտ է կամ սխալ, ես ասում եմ ճամփեն երևի սա կլինի։ Շատ լավ։ Կենտրոնական բանկը պիտի առնի ստերիլիզացնի այդ փողերը։ Շատ լավ։ Հիմա ներկայացնեմ գործազրկության հետ կապված տվյալները։ Հայաստանի վարչությունը մեր գործազրկությունը շատ քիչ է ցույց տալի, որովհետև հաշվի առնում այսպիսի բան։ Գործազուրկ է Հայաստանում համարվում այն մարդը, ով ակտիվ փնտրում է աշխատանք։ Եկեք նայենք, թե ինչքան մարդ է Հայաստանում աշխատում։ Հայաստանում կա 800,000 գրանցված աշխատող։ 3 միլիոն բնակչության մեջ ունենք 800,000 գրանցված աշխատող, 800,000 մարդ է աշխատում։ 3 միլիոն բնակչության մեջ մենք ունենք 500,000 թոշակառու, մոտ 700,000 ուսանողական կամ դպրոցական տարիքի երեխա կամ երիտասարդ, իսկ մնացողը։ Այսինքն մենք ունենք 1.8 միլիոն մարդ ու աշխատում է 800,000 մարդ։ Վիճակագրական կոմիտեի տվյալները, օրինակ, ցույց էր տվել, պարոն Բագրատյան, որ Գեղարքունիքի մարզում 4% է գործազրկությունը, մոտավորապես Ավստրիայի չափը։ Ես միշտ ասում եմ, որ իրանք թվերը կարան խեղաթյուրեն եւ այլն, բայց նայեք, սենց նայեք, Ղարաբաղից եկած գյուղը բնակչությունից հետո մենք ունենք 3 միլիոն բնակչություն։ Այդ 3 միլիոնից 502 հազարը թոշակառու են։ 221 հազար մարդ աշխատում է պետական բյուջետային սեկտորում։ 584 հազար մարդ աշխատում է մասնավոր բիզնեսում։ Միակ թիվը, որ մենք չգիտենք, մենք չգիտենք, ոչ մի հաշվառում չկա, գյուղում ինչքան են աշխատում։ Գնահատական այսպիսին է, մոտ 350 հազար։ Ես համաձայն եմ այդ թվերի հետ, բայց այդ բանը, երկրորդը 0% հարկ փոքր բիզնեսի համար։ Ես այս հարկային արտոնություններին զգուշորեն եմ վերաբերվում։ Անկեղծ ասած, ես համաձայն չեմ։ Ավելին, ես կարծում եմ, որ շրջանառության հարկը պետք է ընդլայնել։ Ինչ է խանգարում, մարդիկ թող հարկ տան։ Ես վախենում եմ, որ ձեր ասած կլինի այն, ինչ որ անցյալ դարում եղավ Միացյալ Նահանգներում, մի 30 տարի խելքի չէին գալիս։ Բոլոր խոշոր բիզնեսները կսկսեն կոտրատվել։ Օրինակ, առաջի Ռուզվելտի 1900 թվի օրինագծից հետո միայն բանը Standard Oil-ը, որը առաջին նավթամուղն էր կառուցել, դրա համար ստացավ բանը Ռոքֆելլերները, նա իր բիզնեսը բաժանեց 350 մասի եւ մարսեց 1902 թվին։ Սա էս կլինի։ Էս դրա համար well, բայց ինչ-ն ա խանգարում, փոքր հարկ կարող են տալ եւ ընկնել շրջանառության մեջ, ինչ-ն ա խանգարում։ Այդ դեպքում իհարկե կուզենան անցնել միջինին, որտեղ հնարավոր է, որ նույնիսկ քիչ հարկվեն։ Երրորդը, հա, դեղորայքը շատ ճիշտ դիտարկում է։ Բայց դեղորայքի գների թանկ լինելը Վրաստանի համեմատ Հայաստանում ունի երեք պատճառ։ Մեկը դուք ասացիք, բայց կան եւս երկու պատճառներ։ Առաջ, Նարեկ ջան, մենք դեղերը գրանցում ենք։ Մենք գլյուկոֆաժ դեղը խի ենք գրանցում։ Մենք Յանում դեղը, ես հասկացաք, ես մի փոքր դիաբետի խնդիր ունեմ, հասկացա։ Խի ենք գրանցում։ Գերմանացին ստեղծել է այդ դեղը։ Քանի որ երկիրը փուչուր է, շուկան փուչուր է, ամեն մի գրանցումն էլ արժենում է 800-ից 1000 դոլար։ Դա միայն 15-20%-ով մեռանք ասելով, բացի այն դեղերից, որ մենք ենք արտադրում, որ ոչ միտեղ գրանցված չի։ Այ ախպեր, դուք խի եք գրանցում։ Ես կասկած ունեմ, որ գործող վարչախումբը հենց ղեկավարի բանով ներգրավված է դեղերի բիզնեսի մեջ։ Մենք չենք ուզում այդ դեղերը գրանցել, ընկերներ։ Մենք չենք գրանցում ենթանենք լանդուս դեղամիջոցը, նու, էլի, կամ ասպիրինը։ Էդի Գերմանիայում տեղ մենք գրում ենք, որ այն դեղերը, որոնք գրանցված են Ռուսաստան, Գերմանիա եւ այլն, եւ այլն, ավտոմատ համարվում է գրանցված Հայաստանում։ Միայն նախարարություն հաստատում է եւ այդ հիմնարկը այդ դեղերի փորձաքննության վերացնում ենք, լուծարում ենք, ընդհանրապես պետք չի։ Միայն պետք է, որպեսզի առողջապահության նախարարությունը գրանցի տեղական արտադրության տեղը, որը հայտնի չի, լավն ա, վատնա, պիտի փորձարկում ասի, շրջան։ Մի հատ դեղ գրանցելու համար այսօր մենք Ժարդենս դեղը 10 տարի է չենք գրանցում, այ ձեր ցավը տան, 15 տարի է Եվրոպան օգտագործում է։ 10 տարի է չենք գրանցում։ Երեկ, օրինակ, մի կերպ տարան հիվանդանոց Վարդան Ղուկասյանը, եթե Ժարդենս խմեր, այդ օրը չէր ընկնի։ Չնայած ամենաճիշտն ընկնել էր, որ նա ընդհանրապես չձերբակալեին։ Ես դեղերի մասով դա խնդրում եմ նկատի ունենաք, բայց 20% էժան դա ճիշտ է, էդի բերքի երաշխավորած մտերիմ գյուղում ճիշտ է, դիտարկում, բայց մի մոռացեք կոոպերատիվները։ Նայ, ձեր ասածը կթեթևացնի գյուղացուն, բայց պրոբլեմը չի լուծի։ Ինչու՞։ Որովհետև գյուղում մի պրոբլեմ կա։ Մեր գյուղացին գործարաններին վաճառում է խաղող։ Նա պիտի գինինյութ վաճառի, որովհետև եթե խաղողը վաճառում, ավելացված արժեքը եկավ գործարան։ Եթե գինինյութը վաճառում, ավելացված արժեքը մնաց գյուղում։ Մեր գյուղերի հարաբերական աղքատության հիմնական պատճառը քաղաքն է։ Կամ եթե ինքը պոմիդորը վաճառում, ավելացված արժեքը եկավ քաղաք։ Եթե ինքը տոմատը վաճառում պոմիդորի սարքած, ավելացված արժեքը մնաց գյուղ։ Եթե ինքը օսլա է վաճառում, ավելացված արժեքը մնաց գյուղ։ Եթե կարտոֆիլ է վաճառում, ավելացված արժեքն եկավ քաղաք։ Նույնը ասենք բանի, պանիրի կաթի մասով։ Նա պիտի պանիրի հումքը վաճառի, պանիր կաթ դրա համար կաթը մենք եւ երկրորդը պետք է կարգավորել կաթի փոշու այդ ներմուծումները։ Բայց դիտարկումը ճիշտ է, ես ավելացում, իսկ գյուղում մեզ պետք է կոոպերացիա։ Ինչպես։ Այ օրինակ գյուղն է, արտադրում է պամիդոր։ 200 տնտեսության համար ստեղծում ենք պամիդորի վերամշակման ցեխ։ Ցեխն արժի 1 միլիոն դոլար։ Ասում ենք ամեն մեկը 5000 դոլար դրեք, դրա վրա պետությունը կեսը կդնի։ Կդառնաք 10000 դոլարի սեփականատեր, եթե 5000 դոլար եք դնում։ Դուք եք աշխատելու։ Սա բաժնետիրական չի, սա փայատիրական է։ Եվ այդ կոոպերացիան կաշխատի։ Այս սպասի վերջացնեմ, էլի։ Եվ 20000 մատչելի բնակարան պետական աջակցությամբ։ Ես կարծում եմ, որ մատչելի բնակարան պետք է լինի նոր ամուսնացող զույգերի համար, որովհետև մեր վիճակը այսպես է, մենք ունենք 110 միլիոն քառակուսի մետր բնակ մակերես եւ ունենք 3 միլիոն բնակչություն։ Մենք ունենք 33 քառակուսի մետր մի մարդու վրա։ Մեր պրոբլեմն ուրիշ է։ Հիմա ինչ անում պետությունը։ Պետությունը ասում է՝ արի ստեղ, գյուղից արի, թող այդ անասուն բան, հող մող, թող արի, արի դարձի, բնակարանի վճարունակ եկամտային հարկի արտոնություն ունեցող մեկը, դատարկում բերում ենք այս մարդկանց, չէ՞։ Հիմա ես կարծում եմ, որ բնակարանի իրավունք պետք է ունենա միայն առաջի ամուսնանալուց ամուսնական զույգը սահմանափակ քանակով, եւ այդ մինչեւ այդ փողը հետագա 20 տարիներին պետությանը չվերադարձնի, չի կարող վաճառել այդ բնակարանը։ Եվ ես կարծում եմ, որ ընդհանրապես մեզ այս մասշտաբի բնակարանային շինարարություններ պետք չի, մենք գյուղերը դատարկում ենք։ Մենք գյուղերը դատարկում ենք, ունենք հայերի միգրացիա վերջին 6 տարիներին 25000 հայ քաղաքացի գնում է Հայաստանից, եւ ունենք նաեւ այսպիսի պատկեր, տարեկան 45-ից 50 հազար էլ գյուղից գալիս են քաղաք, ունենք ներքին միգրացիա։ Այսինքն այս խնդրի մոտեցումը իմ այսպիսին կլեր։ Իմ ասածները չեն հակասում ձեր ասածներին, բայց մի փոքր այդ պրոբլեմներին նայում են ուրիշ ռակուրսով եւ լուծման մեջ իրա մեջ բան է փնտրում։ Բոլոր դեպքերում շնորհակալ եմ հրավիրելու համար, կարծիք արտահայտելու հնարավորության համար, առիթ կլինի, խնդիր կլինի, միշտ էլ պատրաստ եմ կիսվել իմ կարծիքով։ Լավ։ Շնորհակալ եմ, արձագանքեմ մի քանի պնդումների ու կարծիքների, ձեր կարծիքը շատ կարևոր է, ձեր փորձը շատ կարևոր է մեզ համար, եւ առաջի հարցը, առաջի մտահոգությունը, որ դուք ասեցիք, դա Standard Oil-ի օրինակը բերեցիք, Թեդի Ռուզվելտի ժամանակ հայտնի հակամենաշնորհային ակտի հետ կապված, իմ հիշելով պետության մասնակցությամբ եղավ հակամենաշնորհային պրոցեսը, որի արդյունքում պետությունը ստիպեց բաժանել, ու այս պահին նավթային ոլորտը ամենամրցունակներից է Ամերիկայի Միացյալ Նահանգներում։ Բայց մյուս հարցը, որը շատ կարևոր է շրջանառության հետ կապված, ավելի շատ, պարոն Բագրատյան, մեր խնդիրը ոչ միայն հարկերից ազատումն է, այլ փոքր բիզնեսի եւ վարչարարության շփման մինիմալացումը, որ փոքր բիզնեսը վտանգի տակ, որևէ ճնշման տակ չլինի, նա ունենա օազիս, մինչեւ զարգանա, մինչեւ ունենա հնարավորություն դառնա միջին բիզնես։ Իսկ ի՞նչն է նրան ստիպելու, շատերը կասեն այդ դեպքում ինչ մոտիվացիա ունենալու փոքր բիզնեսը դառնա միջին բիզնես։ Նախ, վարկայնության առումով փոքր բիզնեսը ավելի դժվար է վարկերի հետ աշխատելու, վարկ վերցնելու, քան միջին բիզնեսը եւ զարգանալու։ Երկրորդը, եթե ընկերության շրջանառությունը աճում է, որպես ձեռնարկատեր եւ տնտեսագետ եմ ասում, ոչ մի բան քեզ չի կանգնեցնում աճի ժամանակ, հաստատ դու միշտ ձգտում ես աճի, միջին, մեծ դառնալու։ Եթե շահույթդ աճում է, դու հաշվում ես, արդյոք աճած շահույթը համապատասխան, համեմատական է այն հարկերի հետ, որ դու վճարում ես, եւ որոշ ինչ որ կետից հետո այդ համեմատությունը դրական է լինում եւ դու անցնում ես միջին բիզնեսի ԱՀՀ վճարողի ուղղության։ Դեղերի հետ կապված համաձայնվեցի, ճիշտ եք, ռեգուլյացիան շատ կարևոր է, մեր քայլերից մեկը դա պետք է լինի։ Կետերում ինչու դա չենք նշել, որովհետև մենք 5 հիմնական մեծ քայլերն ենք, բայց ռեգուլյացիան շատ կարևոր կետ է, որը կհեշտացնի նոր եւ էժան ջեներիկի գրանցումը Հայաստանում։ Մթերման կայանների հետ կապված այս պահին մենք ունենք մոտավորապես 200,000 մարդ, ում համարում ենք գյուղատնտեսությամբ զբաղվող, բայց այդ մարդկանց վիճակը հաշվի առնելով մենք կարող ենք համարել նրանց զբաղվածությունը կիսատ, որովհետև նրանց ֆինանսական վիճակը բավարար չէ։ Այդ պարագայում մենք տեսնում ենք, որ մթերման կայանների կանխատեսելիությունը հիմնականում լուծելու է այդ մարդկանց կանխատեսելի եկամուտ ունենալու հարց։ Բնականների հետ կապված երիտասարդ ընտանիքներին, ճիշտ եք, առաջնայինը լինելու է երիտասարդ ընտանիքների համար, քանի որ մեծ պահանջարկ է լինելու էժան բնակարանների, հետո գալու է ավելի մեծ տարիքի, բայց բազմազավակ ընտանիքների եւ այդպես շարունակ։ Մեր երկրի այս պահին Երևանի խնդիրների մեծամասնությունը նրանից է, որ Երևանում ենթակառուցվածքները պատրաստ չէին այս շինարարական վիճակին։ Մենք պետք է այս հարցը լուծենք, նոր կոյուղի համակարգ, նոր ջրի համակարգ, նոր էլեկտրականության համակարգ, այս բնակարանների զոնայում, կանաչապատ տարածքներ, որպեսզի քաղաքը պատրաստ լինի զարգացման։ Շենք սարքելը դեռ քաղաքի զարգացում չէ, պետք է ընդհանուր էկոսիստեման զարգանա։ Շատ շնորհակալ եմ ձեր կարծիքի համար, ինձ համար մեծ պատիվ է, պարոն Բագրատյան։